Ծառայողական օրվա հագեցած կարգացուցակի կարևոր ու անփոփոխ մեկնակետը Առավոտյան մարզանքն է։ Բանակում ծառայության տարիները առողջ ապրելակերպ վարելու ավելի կոփված և ուժեղ լինելու հնարավորություն են յուրաքանչյուրի համար։ Ուստի ֆիզիկական պատրաստությունն էլ զինվորական օրակարգի պարտադիր պահանջն է։ Բանակում ծառայությունը ասում ենք շատ լավ, առօրյան ծառաբեռնված է, բայց ասում ենք շատ հետաքրքիր։ Շուրջ 13 տարի արդեն զբաղվում եմ սպորտով։ Կասեմ, որ սպորտը մեծ դեր ունի յուրաքանչյուրի կյանքում, դառնալու ավելի ուժեղ եւ ինքնավստահ։ Եվ շատ ուրախ եմ, որ բանակում կան համապատասխան պայմաններ ավելի կոփվելու եւ ուժեղանալու համար։ Հիմա բառնակ, քանի որ ասացի, որ համազորային մարդ է։ Արդեն մի քանի շաբաթ է, ինչ այս տղաները պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուներ են։ Տարբեր զորամասերում մի քանի ամիս ծառայած երիտասարդները որոշում են կայացրել հետագա ծառայությունը շարունակել ոչ թե ժամկետային, այլ պայմանագրային հիմունքով՝ պաշտպան հայրենիաց ծրագրով։ Նախ պաշտպանայինաց ծրագրի շարու դառնալը որպես զինվոր ինձ համար պատիվ է, որպես հայ մարդ հպարտություն։ Ծրագրի ունի մի շարք առավելություններ, առավելություններից մեկը ու իմ համար ամենակարևորը ուսումը եւ ծառայությունը համատեղելն է։ Ընտանիքիդ մոտ զորամասում ես հնարավորություն ունենում ծառայելու, ամսվա վերջում ստանում ես նաեւ համապատասխան գումար եւ կարողանում ես շատ կարիքներ նաեւ հոգաս ընտանիքիդ օգտակար լինես։ Առավելություններն ու արտոնությունները շատ են, սակայն դրան զուգահեռ ուսումնառությունն էլ առավելագույն ջանքուն նվիրում է պահանջում։ Պաշտպան հայրենիացի շահառու դառնալու գլխավոր ու պարտադիր նախապայմանը մեկն է՝ լավ սովորել եւ երամսյա դասընթացների ավարտին գերազանց արդյունքով հանձնել որակավորման քննությունները։ Ծառայության նկատմամբ տրամադրված եմ լավ, դրական։ Նպատակ ունեմ հետագա ծառայել ավելի լավ, ավելի արդյունավետ, կրսկանշանես թիվը հնարավորինս ավելացնեմ։ Հովանեսի պես բոլորն են նպատակադրված հասնելու մասնագիտական պատրաստության բարձր նշաձողի, իսկ արհեստավարժ զինծառայողներ դառնալու հարցում նրանց օգնում եւ ճիշտ ուղղություն են ցույց տալիս հրամանատարները։ Ամենակարևորը նպատակասլաց են եւ ուզում են սովորեն։ Մենք էլ բոլորս մեր կողմից ջանք չենք խնայում, որպեսզի ուսումնական փուլի ավարտին բոլորը լինեն պատրաստված, գերագետ եւ կարողանան հարգեղած դեպքում իրենց արժեք դրված խնդիրները կատարել լիարժեք։ Խոցել բոլոր նշանակետներ, այսինքն 4-ը նշանակետը։ Բաժադաշտում անձնակազմը պատրաստվում է գործնական հրաձգության հերթական դասաժամին։ Կրակային պատրաստության հմտությունները զարգացնելը եւս ծառայողական օրակարգի կարևոր բաղադրիչներից է։ Արտի կրակել ենք շարժող եւ անշարժ ցիրախների ուղությամբ։ Գործնական հրաձգությունը սկսելուց առաջ անցնում ենք ուսումնական կետերով, հրահանգավորում ենք անվտանգության կանոնների վերաբերյալ, զենքի լիցքավորման, լիցքաթափման, նռնակի նետման եւ այլ գործընթացների վերաբերյալ։ Դասերը բնականաբար լավ մասնագետ դառնալու համար առաջնային են մեր համար, որովհետեւ ուրիշ ձեզ չես կարող լավ մասնագետ դառնաս։ Օրերի մեր վրա արդյունքները արդեն զգում ենք, որովհետեւ շատ խիղճ գրաֆիկով ենք պատրաստում պատրաստում քննություններին, հրամանատարական կազմել։ Մեզ այդ ամեն ինչում աջակցում է, օգնում է, ամեն ինչ այնպես անում, որ կանանք մեր ուզած գնահատականները ստանան քննության ժամանակ։ Դասացուցակը խիտ է եւ հագեցած ի նպաստ զինծառայողի մարտավարամասնագիտական հմտությունների զարգացման, սակայն հանգստի եւ ազատ ժամեր տղաներն իհարկե եւս ունենում են։ Շատերն այն նախընտրում են անցկացնել գրադարանում, զբաղվել ընթերցանությամբ եւ թեմատիկ քննարկումներով։ Նաուզ ժամանակ, որ ունենում ենք, հիմնական շաբաթ կիրակի օրերին, այցելում ենք գրադարան, ընթերցասրահ, ուստեղ հնարավորություն են ձեռնված, կան շատ բազում տեսակի տարբեր բնագավառների, տարբեր մասնագիտական գրքեր կան, ու հնարավորություն են ձեռնված որոշակի ժամանակ կարդանք ու ընթերցանությամբ զբաղվենք։ Ես հիմնականում կարդում եմ մասնագիտական գրքեր, դետեկտիվներ եմ շատ սիրում կարդալ, ու արդեն այս մեկ ամսվա ընթացքում կարդացել եմ շուրջ 2 դետեկտիվ գրքեր։ Դասերի ակտիվ փուլն արջևում է պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուների նոր հերթափոխը կշարունակի պատրաստվել, իսկ երամսյա դասընթացների ավարտական ակորդը կլինեն քննությունները՝ շարային, կրակային, ֆիզիկական եւ մասնագիտական պատրաստություն առարկաներից։ Հովանես Պարաշյան, Հայկ Չիրինգարյան, Զինուշ